եթե մի օր ազգերի կազմակերպությունը որոշի, որ համաշխարհային խղճի արձանը անելու է և որևէ տեղ դնի, ստեղծելու է հայ գյուղացուց, հայ մարդուց է ստեղծելու է համաշխարհային խղճի արձանը, բարձր և դնելու է սովի։ Ես գիտեմ, ճանաչում եմ մարդկանց, որոնք ուղղակի ինքնասպանության կգնան, կմեռնեն և մի քայլ բարոյականության դիրքերից չեն նահանջի։ Նրանք են այս երկիրը պահելու և այս երկիրը հավերժական է, այս երկիրը կա, ես նրա համար եմ գրել։ Հրանտ Մաթևոսյան արձակագրի ուշադրության կենտրոնում սեփական ժողովուրդն էր, նրա հույզերը, մտքերը, կյանքը, հաջողություններն ու ձախողումները։ Հրանտ Մաթևոսյանի գործերը ոչ միայն գրական հանճարեղ ստեղծագործություններ են, այլև մտածողություն, աշխարհընկալում, ինքնություն։ Նրա ստեղծած տեքստերը նախ գրավում են մեր ուշադրությունը, ապա ներթափանցում մեր գիտակցության մեջ, դառնում այն գործիկը, որով մենք ճանաչում ենք մեզ ու հաղորդակցվում իրար հետ, որից փոխառած պատկերներով տեսնում ենք աշխարհը։ Իր ստեղծագործությունը երեք այսօր եւ վաղ առօրյական է։ Եվ այսօրվա մասին է, վաղվա մասին է, երեկվա մասին է, մեր իրականության մասին է եւ երկրի մասին է, աշխարհի մասին է։ Համաշխարհային գրականությունը ստեղծված հայերենով։ Ազգերը, ժողովուրդները իրականությունը զգում եւ ընկալում են այնպես, ինչպես զգացել եւ ընկալել են իրենց մեծերը, եւ այս առումով մտավորական էլիտան ազգի, ժողովրդի համար ծնողի, դաստիարակի նշանակություն ունի, որովհետեւ հենց նա է ժողովրդին սովորեցնում արտահայտվել, զգալ, պայքարել, սիրել ու արարել։ Ոչինչ մեզ համար անակնկալ չի, և լավը, և վատը հասունանում պորտկում է մեր մեջ, վատը պորտկում է, լավը խաղաղ, այն ժրևի պես գալիս սպրվում է մեզ վրա։ Բայց այսպիսի դերակատարում կարող է ստանձնել միայն այնպիսի մտավորականը, ով իրապես սիրում է սեփական ժողովրդին, սրտացավ ծնողի նման գիտին նրա ցավերն ու կարիքները, հույզերն ու երազանքները։ Մի առիթով այդպես ինքը ընդհանուր մի նախադասություն ասեց, որ ես շատ անձնականացրեցի, համարեցի, որ հենց ինձ է միտված, ինձ է ուղղված իր այդ նախադասությունը, որ այսօր գրողից իրականությունը ավելի շատ քաջություն է պահանջում, քան գեղարվեստական մտածողություն, պետք է ունենալ քաջություն, նայելու իրականության աչքերի մեջ և ասելու, որ ես քեզ ճանաչում եմ։ Հրանտ Մաթևոսյանը կարծես մանրադիտակով ուսումնասիրել է հայ մարդուն, շարքային, ռանչպար, չարքաշ ու աշխատող հայ մարդուն ու նրա հայրենիքը։ Ու նա է, որ հայտնագործեց ու հայտնաբերեց մեզ, նա ցույց տվեց ու ապացուցեց, որ մեր գյուղական, հեռու և խարխուլ խրճիթներում տիեզերական խորություն կա, տիեզերական մասշտաբ, հազարամյա պատմություն, անպարտելի լավատեսություն և անկաշկանդելի ապագա։ Մեր փրկությունը կգա, մեր լավ օրերը կգան, կվերակտնենք մեր ժպիտները, մեր ուրախությունը, մեր վստահությունը միմյանց նկատմամբ և դարձյալ բոլորս միմյանց կպատկանենք, ինչպես որ երեկ էինք պատկանենք։ Սուրեն Արայենց, Նարեկ Եղազարյան, Արման Աբոյան, այսօր։